Ալիքի գործընկեր, Credator ZTB-ն Ալիք։ Բոլորս գիտենք, որ մեր ժամանակը այստեղ սահմանափակ է, բայց մենք չգիտենք, թե որքանով։ Արդյոք ավելի լավ է չիմանալ, թե երբ եք մեռնելու։ Եթե դուք ճիշտ իմանայիք, թե երբ եք մեռնելու, ինչ կփոխեք ձեր ապրելու ձևի վերաբերյալ։ Դա ուրախալի թեմա չէ։ Ոչ շատ մարդիկ են սիրում խոսել դրա մասին, ոչ շատ մարդիկ են սիրում մտածել այդ մասին, ոչ մարդիկ կատակում են այդ մասին, բայց դա չի հեշտացնում։ Դա սարսափելի է, բայց նաև հարուցում է մեր հետաքրքրասիրությունը։ Բոլորս գիտենք, որ մենք գնում ենք, բայց չգիտենք, թե ուր ենք գնում և չգիտենք, թե երբ։ Չնայած այն բանին, որ աշխարհում շատ մարդիկ տարապում են քանատոֆոբիայից, մեռնելու վախի համար տեխնիկական տերմին, կան մի քանի համոզիչ պատճառներ, որոնց պատճառով իմանալը, թե դու երբ կմեռնես, ավելի լավ է, քան չգիտենալը։ Մի շարք հետազոտական ուսումնասիրությունների արդյունքում հոգեբանները տերմինալ հիվանդությունով տարապող և մահապարժի դատապարտված մարդկանց խնդրել են մտածել կյանքի մասին, իմանալով, որ իրենցը շուտով կավարտվի, այնուհետև նրանք խնդրեցին մարդկանց առանձին խմբին պատկերացնել, թե ինչպեսին կլինի, եթե իմանան, որ իրենք կմեռնեն։ Յուրաքանչյուր ուսումնասիրության ժամանակ նրանք, ովքեր գիտեին, որ պատրաստվում են մահանալ, ավելի դրականային ասում կյանքի և մահվան մասին, համեմատած նրանց հետ, ովքեր ենթադրաբար ապրելու ավելի շատ ժամանակ ունեն։ Մարդիկ, ովքեր չգիտեին, թե երբ են մահանալու, դժվարացավ մտածել բացասական վերաբերմունքի մասին, կոստի զգացողություն, անիմաստություն և բաշխտորնելով այն բոլոր բաները, որոնք նրանք չէին հասցել տեսնել կամ անել, բայց խումբը, որը հստակ գիտեր, թե որքան ժամանակ է մնացել, նրանք խաղաղություն են գտել, անդրադառնալով իրենց կյանքի փորձի ու նվաճումների վրա։ Նրանք բարձր գնահատեցին իրենց ընտանիքն ու մերձավոր ընկերներին և այն երջանիկ հիշողությունները, որոնք ուտակվել են իրենց կյանքի ընթացքում։ Երբ մենք իմանանք, թե ինչքան քիչ ժամանակ ենք մենք իրականում թողել, հավանում են այնպիսի ճշմարտություններ, ինչպիսին է, դու միայն մեկ անգամ ես ապրում։ Դու կցանկանայիք արդյունավետ օգտագործել ձեր ժամանակը, կատարելով այն բաները, որոնք ձեզ համար ամենից շատ կարևոր էին։ Կցանկանայիք տեսնել հնարավորինս աշխարհը, ցանկանում եք նոր բուրմունքներ կամ հուզմունքներ առաջացնել, իսկապես հիշեցնելու համար, թե ինչ է նշանակում լինել կենդանի, թե կյանքը դրանից ավել պարզ է։ Գուցե դուք նախընտրեիք ավելի շատ ժամանակ անցկացնել ընտանիքի և մտերիմների հետ, գուցե ինչ-որ մեկին հատուկ բան ասեք, թե ինչպես են նրանք իրականում ձեզ զգում, հնարավորությունները և համադրությունները անսպառեն, և համարյա եզակի են այս մոլորակի յուրաքանչյուր մարդու համար, բայց դուք գիտեք, որ որոշ մարդիկ դեռ ձգտելու են ապրել իրենց ժամանակներից այն կողմ։ Հաշվարկվում է, որ մոտավորապես 1000 երիտասարդկին ամեն ամիս տեղափոխվում է Հոլիվուդ, փորձելով այստեղ դառնալու իրենց բախտը, շատերի համար սա կարող է թվալ մաքուր միամտության կամ ժողովրդ ունայնության արարք, բայց հետազոտությունները ցույց են տալիս, որ փառքի ձգտումը դրանից մի փոքր ավելի խորն է, ովքեր դժվարությամբ են դիմագրավում իրենց մահկանացուն, հայտնի դառնալը կամ ժառանգություն ունենալը բխիթարական են, իմանալով, որ իրենց անունն ու հեղինակությունը կապրեն աշխարհում, նույնիսկ նրանց ավարտից հետո։ Կարևոր միջոցն է, սկսեք ապրել։ Դուք կարիք չունեք իմանալու, թե որքան ժամանակ է մնացել սկսելու մտածել այն մասին, թե ինչ եք ուզում անել, և գնալ այնտեղ, և դա անել։ Բայց եթե կարծում եք, որ դա իմանալը կօգնի, գիտնականները որոշակի հաջողություն են կանխատեսել ձեր մահվան հավանականությունը, նայելով ձեր արյան մեջ տարբեր ցուցիչների։ Մենք բոլորս մի օր մահանալու ենք, անկասկած սարսափելի է, բայց ինչպես ժամանակին գրել էր Էդվարդ Էբին, մահվան վախը հետևում է կյանքի վախից։ Նա, ով լիարժեք կյանքով է ապրում, պատրաստ է ցանկացած պահի մեռնել։ Հիշեք, որ սերն ու բարությունը երկար ճանապարհ են անցնում։ Մտածեք այն ձևերի մասին, թե ինչպես կարող եք աշխարհը ավելի լավ տեղ դարձնել և մարտահրավեր վերցնել։ Ձեր ժամանակը օգտագործեք առավելագույնը, քանի որ կյանքը կարճ է և տհաճ, ինչպես դա կարող է թվալ։ Պատկերացնում եք, թե ինչպիսին կլիներ աշխարհը, եթե ոչ ոք չմեռներ։